Փոքրիկ Դավիթի կարմիր հեծանիվ ունենալու երազանքը իրականացրել է Հայբիզնեսբանկը։ 5 տարեկան փոքրիկի ծնողներն այդ բանկի երկարամյա հաճախորդներն են։ Բանկն է շնորհակալություն է հայտնում երազանքների ամիս ակցիայով։ Ես ցանկացել եմ մեծ ու կարմիր ծանի ու իմ երազանքը կատարվել է։ Շատ եմ ուրախացել, երևույթը ինքնին շատ սիրում երևույթը, նվերը նույնպես շատ գոհ։ Մասիսցի հաճախորդն են նվեր ունի իր դեռ չծնված թոռնիկների համար։ Զույգերը հոկտեմբերին լույս աշխարհ կգան։ Մանկական սայլակը պապիկը Հայբիզնեսբանկից է տուն տանում։ Ցանկություն լրացրել էի բանկում մասնաճյուղի մասի։ Անցավ երևի մի ամիս, զանգեցին, ասեցին սայլակ եք շա երկու տեղանոց։ Երազանքների ակցիայի մասնակիցներին բանկն ընտրել է մարտի 8-ից ապրիլի 7-ը։ Հայբիզնեսբանկում ավան ներդրած կամ պլաստիկ քարտ ձեռք բերած հաճախորդները լրացրել են երազանքների թերթիկը, գրելով իրենց ցանկությունը։ Ակցիայի 10 մասնակիցների մի մասին ընտրել են վիճակահանությամբ, մյուսներին ըստ ցանկության յուրօրինակության։ Սովորաբար, եթե ինչ-որ ակցիա է լինում, նշվում է, ասենք, այս կամ այն նվերը կոնկրետ, բայց որ մասնակիցը ինքը ընտրի, թե կոնկրետ իրեն ինչն է ավելի նպատակահարմար եւ ինչն է այդ պահին ավելի ցանկալի որ ստանա, ունիկալ է շատ։ Հայբիզնեսբանկը շարունակում է զարգացնել իր ծառայությունների որակը, հարմարեցնելով դրանք հաճախորդների ցանկություններին ու սպասելիքներին։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը դրատվական։